խոշոր ա լինելու։ Բոլոր մուտքերն ու ելքերը ինձնով են անցնում, բայց պիտի զգույշ լինեք, մաքուր աշխատեք, հետք չմնա։ Նույն սկզբունքով էլ պատնեք քանդելու։ Ծանոթացեք աղբորս հետ, Ֆելոնը, սպորտսմեն է։ Դու մեդալով հետ արի, ես էլ քեզ համար նոր ոտաս կառնեմ։ 4 մետր երկարությամբ թռիչք պետք է աներ։ Հարցը ոնց են այնտեղ հայտնվել։ Սահանեմ, ծամեմ, բնեմ, բերեմ, որ վերջում կծենանա։ Պատը քանդելու համար մեզ 3.5 ժամ է պետք։ Ոչ առաջին պատն է, ոչ էլ վերջին։ Բա պատալուկը։ Մեկ մի բանի վրա։ Ջուրը երկու շշի տեղը 4 շիշ կվերկնենք։ Ռիսկը շատ է, Կոլ։ Բա որ բռնվենք։ Չենք բռնվի, մի կռա։ Հետո ինչ որ կերպ 34 սանտիմետր անցքով ներս ա մտել ու 32 կիլոգրամ փող տարել։ Կամ գիժ ա, կամ էլ չինովնիկ։ Преступники пробили потолок в хранилище Госбанка. Они ушли незамеченными и захватили с собой мешки с рублями. Այս ամեն ինչը սիրո համար ենք։ Առիթ է եկա, հա, տղեր ջան։ Ովքեր չեն հասկանում, ամեն կասիրի մանրամասն բացատրել, որ սերիան նոր է շրջանառվում։ Կոլիչը ոչ մեկի մոտ չկա։ Отнимай деньги! Отнесите! Մենակ նրանց մոտ։ Действуйте вне протокола, чтоб в кратчайшие сроки у меня были их имена. Եթե կարողանում ես հանգիստ քնել, ուրեմն խիղճդ քեզ հետ է, ոչ թե քո դեմ։ Իսկ եթե մի օր սխալվեմ։ Սխալից վախենալ պետք չի։ Սուտ խոսելուց պիտի վախենաս։ Это самое крупное ограбление в